Vrem grăciune intens nor dramatrețin, borte, cartadația naharuția în găhaur, cartoare, pasta bancaru, asatrani, pata schanele, zromeca noiembero. Sajdzez că dramatrevi vor pise, hetagaim, drușega vor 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 vemi bani, meg bastog mengare. Oaki zutirea vacante, sa chito, cap și mercaiat sume. Hăgum talov, te artadația naharuția. Caravalcian Carosvatski, Gorznețan Masin, Orenki, Havelazi, Varchapeti, Tasnut Vakani, Unisi, Tasnumegi, Jotharchor Selvoroș, Mandritnero, Artadacian Naharuciune, Irem Vera Pahat, Iravasune, Șoceanak Nerum, Lia Zulvașce, Meknavanelu, Data Kamveci, Ararka, Voreve, Varchakan Act, Kam Gnahatakan Tal. Te ai scam, te ai pahanji, ne ca să mă paimanerum. Arțiu ca să svele, ai scam mai nira un chirat, sumă, arăș nor pe loc, nici pe veron șalvă ca cocivas normerov. Ce m-a rămas? Zesc că drama derbi. Ai nu ete șalvă în acum. S-a manat ruțiana, ha cum talov, arta de ruțiana, ha ruțiana, ira ca nasnume, miain, arta de atuțiune, ira ca nasnume, miain data rana. Սամանադրությանը և օրենքներին համապատասխան։ Արդադատության իրականացման որևէ միջամտություն արգելվում է։ Որևէ կառույց չի կարող միջամտել, եթե կա դատական գործ, իսկ այսօր կա դատական գործ եւ վարչական դատարանում այդ գործը քննվում է։ Ավելին, այստեղ նշվել է նաև, որ իրավախորհրդատուի տրված գրության իրանք իրավախորհրդատություն տալու իրավունք չունեն։ Արտադրության նախարարությունը վարչական դատավարության օրենսգրքի 83 հոդվածը մեկնաբանել է, ինչը իրենից ներկայացնում 83 հոդվածը, կասեցումները եւ բացառությունը։ Չեմ մանրամասնում, որովհետեւ ավելի հետաքրքիր եւ ոչ իրենց օգտին շարունակություն կա այստեղ։ Այս կապակցությամբ հարկ է նշել, որ օրենսգրքի բովանդակության համաձայն, որպես ընդհանուր կանոն, վիճակման հայցի ներկայացման դեպքում վիճարկող վարչական ակտի կատարումը մինչև այդ գործով ըստ էության ուծող դատական ակտի օրինական ուժի մեջ մտնելը օրենքի ուժով կասեցվում է բացառության վերա թվարկված մի քանի դեպքի բացառությունները սահմանում։ Վերոգրալի համատեքստում հաշվի առնելով, որ դատալեք տեղեկատվական համակարգում արկա տեղեկատվության համաձայն թիվ ՎԴ 21-95-05-24 վարչական գործով ներկայացվել է ճանաչման հայց։ Այսինքն անգամ վիճարկման հայց չի։ Դատավարության այդ հոդված օրինականդատ ասում է, պետք է կասեցվի, պետք է կասեցվի, թե կուզ մենք ունենք դատանի որոշում 20 սեպտեմբերով, որը միջնորդությունը մերժվել է։ Սա ճանաչման հայց է դիտարկել արտադրության նախարարության մասնագետը։ Իհարկե ասեմ նաև, որ հոկտեմբերի 21-ի դատական նիստին պատասխանող կողմի ԿԳՄՍ ներկայացուցիչը միջնորդություն է ներկայացրել կարճեր գործ, որտեղ այո, սա վարչական դատանում վիճարկող հայց չէ։ Ոչ թե վիճարկման, խոսք չի կարող լինել ինչպես վարչական ակտի կատարման օրենքի ուժով կամ դատանի համապատասխան որոշմամբ կասացման մասին, այսինքն խոսք չի կարող լինել, որ սա պետք է կասեցվի, հստակ սահմանել է։ Ինչ վերաբերում է այս կամ այն կազմակերպության կողմից գույքը տնօրինելու, տիրապետելու, օգտագործելու իրավունքի կասեցման լինելուն, կամ կազմակերպությանը գույքը տնօրինելու, տիրապետելու եւ օգտագործելու իրավունք վերապահված չլինելու չլինելու հարցերին, հարկ է նշել, որ նշված հարցերը կարող են քննարկման առարկա դառնալ բացառապես դատանի որոշմամբ հայցի ապահովում կիրառված լինելու պայմաններում։ Այսօր ինչ ունենք? Դատարանում միջնորդություն եւ հայցի ապահովման կիրառման միջնորդության մերժման որոշում դատանի։ Այսինքն արտադրության նախարարությունը հուշում է, հարգելիներ, սա վիճակման հայց չէ, այլ ճանաչման, որի կապակցությամբ դուք կարող եք մտնել դատարան եւ դատարանից խնդրել, միջնորդել, որպեսզի հայցի ապահովում կիրառել։ Արդեն իսկ այս որի ներկայացուցիչը դա արել է եւ մերժվել է։ Հիմա այս դեպքում իմ կարծիքով սա այն գրությունը չի, որ այս երկու օրերում անընդհատ շրջանառվում էր ԶԼՄ-ներով եւ իրենց Facebook-յան էջում, որ իրանք նախարարությունը տվել է այնպիսի գրություն, որ իրանք պետք է վերսկսեն։ Նախարարությունը չէր կարող այդպիսի գրություն տալ, որտեղ նախ կար դատական համակարգում գործ եւ ընդհանրապես չլիներ նախարարությունը ընդհանրապես կարար տվյալ օրենքի հոդվածը մեկնաբանել։ Այսքան։